Երկար տարիներ գյուղացին ջրի խնդիր ունի։ Այն դժվար հասանելի է, չի բավարարում անգամ կենցաղային կարիքների համար։ Ամեն օր չի գալիս, չէ։ Բայց որ օրը որ գալիս է, աշխատում ենք, որ насոսով գոնե հորը լցի, որ մի քանի օր օգտագործենք։ Եթե խոհանոցում ջուրը ծորակը բացում ենք մի բաժակ ջուր վերցնենք, պոմպը միանում է, այդ ջուրը գալիս։ Անգամ մի կաթիլ ջուր, եթե մի տեղից հոսի, անպայման այդ պոմպը պիտի միանա։ Արարատյան դաշտում ջրի սովի պատճառով 4000 հեկտար գյուղատնտեսական հող մնացել է անմշակ։ Ոմին դեմում ես, ասում կանալը ջուր չկա, որտեղ ես տանք։ Ամռան կեսին առուն չոր նմա։ Բրախել են, հողը գցել են։ Այսօր գնաց չես ասում, որ այդ հողը բերի հողա։ Չորացել են այգիներ, դեգրադացվել են բերի հողեր, ցամաքել են խորքային հորերը։ Հողագործի եկամուտը նվազել է, իր ջրի ծախսերն ավելացել են։ Ջրի սովի պատճառով մարդիկ սկսեցին հեռանալ գյուղից։ Գյուղ ջուր բերեցին կանայք։ Տնային տնտեսուհին, մայրեր, դուստրեր։ Ասված ջուր տվողին ջուր տա։ Հրաշք է դա, հրաշք։ Ջուրը նոր շունչ տվեց գյուղին։ Ջրի պատճառով, որ ջուր չի լինում, ծառերի կեսը չորացել էր։ Հիմա վարել ենք, որ բույս անենք, պամիդոր, բադրճան։ Ֆիլտրացիան շատ էր, հարևան ցամբի դրենաժ էր անցնում, քանվում էր ջրերը, նպատակին չէր հասնում։ Ծառերը ասել մեջ նայել է, արմի մեջ։ Այսի քաշում ես մեր ստեն։ Կորուստը մեծ էր։ 60% մոտ կորուստ է դերականում։ Իսկ այդ ստրատեգիան հողագործության ջուրն է։ Եթե ջրի հարցը լուծված չեղավ, Անջրտի հողերը Լեռնային ռայոն շրջաններ չեն։ Ներշրջանները պետք է ջրով լինեն։ Ջրի հարցը չլուծված հողը լավ չի մշակվել։ Կամ ընդհանրապես չի մշակվել։ Մոտ 10 հեկտար հող Անջրտի լինելու պատճառով գցված էր, ընտիր հողերը։ Հիմա տնկարաններ են հիմնել, մարդիկ արդեն հողի արժեքն էլ է բարձրանում։ Մարդիկ նախկինում հրաժարվում էին հողերը մշակել։ Ջուրը ճանապարհին կորում էր եւ չէր հասնում հողամասին։ Բնակիչները ժամերով սպասում էին, մինչև ջուրը հասնի իրենց, վճարելով ջրի յուրաքանչյուր ժամի համար 1200 դրամ։ Ժամանակին խաղողի այգիներ էր։ Հետո ջրի պատճառով, խաղողի գների պատճառով, ասենք թե մարդիկ որը գցեց, որը ասենք թե չկարած մշակի, բանկերից կախված մեկ էլ մյուս, ասես մնաց դառավ անապատ, անտերն եք, ես 5-րդ տարին չեն մշակում մարդիկ։ Հիմա որ ես նավերը գցել են, դա շատ լավ, դա փրկություն է։ Դա համարյա ստե մի 8 հեկտարից ավել հողատարած կարտեք կջրեն մարդիկ։ Որովհետև մինչև ջուրը հասնում էր ներքևի հարևանից, ասենք թե, դա տևում էր մի 3-ից 4 ժամ, ամենակիչը։ Աշխատել են շատ ոչ շնորհակալ ենք, հիմա արդեն մարդիկ հարևաններս էլ կարան մշակեն խաղող, որովհետև Արիազյան դաշտարում հիմնական խաղող է։ Խաղող որ մշակեն, խաղողն էլ հետո ապագա ունի։ Ապագա գյուղը ոռոգման ջուր վերցնում է ավազահանքերում գոյացած արհեստական լճերից։ Գյուղացուն ջուրը շատ դանդաղ էր հասնում, մի մասն էլ կորում ճանապարհին։ Բայց հիմա այս հարցով շնորհիվ հայ կանանցակայի շնորհիվ մենք լուծեցինք այդ խնդիրը, թե այն ժամանակ մի հողակտորը պետք է ինքը ջրեր օրինակ ոռոգեր մի 3 ժամում, 4 ժամում, ասենք առվույտը շատ պահանջում էլի։ Հիմա ինքը ջրի մի 2 ժամում։ Ջրի խնդրի լուծման համար Արարատի մարզի Բերքանուշ, Տափերական եւ Արմավիրի մարզի ապագա գյուղերի կանայք
դիմեցին հայ կանայք հանուն առողջության եւ առողջ շրջակա միջավայրի հասարակական կազմակերպությանը։ Հավաքվել ենք ակտիվ կանանց հետ, որպեսզի կարողանանք շարունակել մեր հետագա աշխատանքները։ Դիմել ենք միջազգային կառույցներին, որպեսզի այս ծրագիրը իրականացվի Հայաստանի համայնքներում գյուղական։ Կանանց հնարավորությունների ընձեռում Հայաստանում ջրային ռեսուրսների կայուն կառավարման գործընթացին մասնակցության համար։ Ծրագիրը ֆինանսավորվում է ՄԱԿ-ի ժողովրդավարության հիմնադրամի կողմից։ Բերկանուշի կանանց հաղթած ծրագրով կառուցվեց 193 մետր երկարությամբ ոռոգման ջրագիծ, որը ջրով ապահովեց 12 հեկտար հողատարածք։ Թեթևացել է 30 տնտեսության տոկոսը։ Ու մենք ժամանակին կարացել ենք հասցնենք այդ շինարարությունը ավարտին, որ գյուղացիները կարողանան իրենց հողատարածքները ջրեն եւ ստանան համապատասխան բերքը։ Բավականին գործ արվել, համայն գյուղացիների աշխատանքը թեթևացվել է, այդ ջրի հետ կապված խնդիրը բավականին լավ լուծվել է եւ հետեւաբար պետք է հետեւողական լինենք արդյունքների համար։ Հիմա եւ հետեւողական լինենք, որպեսզի կառույցը պահպանվի ինչպես պետքն է, դա երկար ժամանակ օգտագործվի նորմալ եւ հետեւենք տեսնենք արդյունքում ինչ լավ բարեփոխումներ են եղել եւ գյուղացիները որքանով են գոհ կատարված աշխատանքից։ Բաց հողային հունի փոխարեն ներկայում ջուրը հոսում է երկաթե խողովակաշարով, ապահովելով ավելի քան 50 հեկտար հողերի ոռոգում։ Մարդիկ արդեն մտածում են նոր մշակաբույսերի աճեցման մասին։ Դեն կողմի վրա ջուրը լավ չէր գնում, արկեն խոչընդոտ էր, ըստեից մոտ համարյա մի կիլոմետր ջուր էին տանում, այս 100 մետրը մեծ օգուտ տվեց։ Կառուցեցինք 120 մետր իրենց կողմից, կոնկրետ այս տարածքում եւ 30 մետր համայնքի կողմից, համայնքապետարանի կողմից կառուցվեց մի ջրագիծ փակ համակարգով եւ կարելի ասել մի 95%-ով մենք կրճատեցինք ջրի կորուստը, թե շահառուն ջուրը իր հողամասը ջրելու էր 10 ժամում, հիմա ինքը ջրելու է 5 ժամում։ Թափերական գյուղում 2019 թվականին տարածքային զարգացման հիմնադրամի աջակցությամբ կառուցվել է 4167 մետր երկարությամբ խմելու ջրագիծ։ Թումանյան փողոցի հատվածը այդ ծրագրից դուրս էր մնացել։ Մայր ջրագիծը կառուցեցին, արդեն մեր ծրագիրը սկսելուց հետո նոր արդեն մենք միացանք այդ ջրագծի միացմանը։ Մենք ունենք նոր կազմավորվող փողոց, նոր տներ են այդտեղ, չունեին նրանք նույնպես չունեին ջրագիծ։ Հայ կանայք հանուն առողջության եւ շրջակա միջավայրի կազմակերպությունը եկավ մեզ մոտ։ Իրենց նպատակը ոռոգման ջրագծի անցկացնում էր, բայց մենք խնդրեցինք իրենց, որ ավելի հարմար կլինի այդ խմելու ջրագիծը իրենք սարքեն, որ ընդհանուր գյուղի հարցը լուծվի, խմելու ջրագծի հարցը լուծվի։ Նրանք նույնպես շատ լավ կատարեցին իրենց աշխատանքը, որի համար նույնպես շնորհակալ ենք։ Մեզ ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել հայ կանայք հանուն առողջության եւ առողջ շրջակա միջավայրի հասարակական կազմակերպությանը, նրանց նախագահ Ելենա Մանվելյանից անձամբ շնորհակալություն եմ հայտնում Տիկին Քնարիկից, որ շատ հետևողական աշխատանք են տարել մեր համայնքում։ Наша организация «Армянские женщины за здоровье и здоровую окружающую среду» выполняет проект, который называется «Вовлечение женщин в управление водными ресурсами». Хочу задать вопрос. Кто выиграл Отечественную войну? Мужчины, конечно. А кто обеспечивал крепкий тыл? Конечно, женщины. Так и в управлении водными ресурсами. Кто управляет водными ресурсами в Армении? Мужчины. А кто управляет водными ресурсами на уровне семьи? Конечно, женщины, которые обеспечивают водопользование, правильное распределение
и обеспечивают тем самым здоровье и благополучие семьи. Поэтому, естественно, что наш фокус в этом проекте не дань моды. Наш фокус на женщинах, которые являются активной движущей силой, которая может реформировать или как бы дать свой вклад в реформацию управления водными ресурсами в нашей стране. Մենք սա ասունցի ենք, տղամարդու դերը մեր մոտ շատ մեծ է, բայց եւ թույլ չի նաեւ սա ասունցի կինը։ Բոլոր դեպքերում կնոջ դերը բարձրանում է, դու ինքդ էլ քեզ լավ ես զգում, որ առաջին անգամ ես քո իմացածով, քո նախաձեռնությամբ որևէ աշխատանք կատարում։ Այսինքն դու ինքդ էլ քո մեջ բարձրանում է քո եսը, քո ունակությունների դրսևորումը, ամեն ինչը դրսևորվում է, որ դու ոչ միայն մայր ես, ոչ միայն տանկին ես, ոչ միայն տնային տնտեսուհի ես կամ ինչ որ աշխատանքի բերումով լավ մասնագետ, այլ նաև կարող ես ինքնուրույն ձևակերպել, ինչ որ հարցի լուծում տալ եւ քեզ լավ զգալ։ Ծրագիրն ավարտվեց եւ կարելի է վստահությամբ ասել, որ կանայք դարձան շարժիչ ուժ, որն ապահովեց ջրի հավասար եւ ռացիոնալ օգտագործում երեք գյուղերում։ Կանայք հաջողեցին այն ոչ դյուրին հարցում եւ պատրաստ են ներդնել բոլոր ջանքերը, որպեսզի ջրի սով չսպառնա գյուղին։ Այս գործընթացում նրանց դերն անգնահատելի է։